Բարի երեկո նորից հարգելի հայրենակից, ես նոր հանդիպեցի պարոն Ղուկասյանին, նորից շարունակում են բոլոր այն գագաթները առկա լինել, այսինքն սրտի շրջանում և կրծքավանդակի շրջանում սեղմոցը և ծավերը շարունակվում են, շաքարային դիաբետի խնդիրը առկա է, այս պահի դրությամբ շաքարը 15 է արձանագրել և ես չգիտեմ 15 շաքարը դա նորման 6 է, բայց հիմա արձանագրված է 15, ոչ մի բժիշկ այս պահի դրությամբ չի այցելել, ոտքերը այտուցված են, այդ լիմֆոստազ հասկացությունը առկա է և պարզվում է, ինչ որ բերել են պարոն Ղուկասյանին այստեղ, ինքը հնարավորություն չունի շարժվելու, որովհետև այդ խուցը ընդամենը 15 քառակուսի մետր է և այդտեղ են նաև և սանհանգույցը, այսինքն տուալետը և նաև մահճակալները, այդ 15 քառակուսի մետր խցում են ապրում 4 մարդ և այդտեղ հնարավոր չէ քայլել, միգուցե դրանից է նաև ոտերը այտուցվում և ասեց, որ քանի որ առավոտը այդ օդին չի կարողանում նաև դուրս գալ, որովհետև առավոտ ժամը 8-ին, երբ նրանց տանում են, բարձրացնում են վերևը զբոսանքի, -6 է լինում, հետևաբար այդ ցուրտին ինքը նախընտրել է չգնալ և միգուցե դա է նաև, որ զրկված է օդի հնարավորությունից, նաև դա է պատճառը այսպիսի նաև գանգատների։ Հիմա այս պահի դրությամբ այսքանը ես կարող եմ ասել, բժիշկին նորից չթույլ տվեցին, որպեսզի տեսնի հետազոտի զննի իր պացիենտին և մինչև հիմա բժիշկ չի եկել, պարզվում է Կամո Մանուկյանը ինչ որ նորից փաստաթուղթ է պահանջում, այն Կամո Մանուկյանը, ում ձեռքի տակ է այս պահի դրությամբ, այն փաստաթուղթը, որը ես մի քիչ առաջ ձեզ այդ փաստաթղթից ցիտեցի, այսինքն Կամո Մանուկյանի վերահսկողության տակ է գտնվում անմիջական պարոն Վարդան Ղուկասյանը, բայց Կամո Մանուկյանը ինչ որ էլի նորից թղթեր է ուզում, այսքանն է։ Տիկին Փոստանջան, ստացվում է իրենք բժիշկ չեն ապահովում, շտաբօգնություն չեն կանչում, կանչում եք շտաբօգնության մուտքը արգելվում է, այսինքն մարդուն թողել են մահանալու։ Բժիշկը գալիս է, չեն ապահովում, շտաբօգնությունը գալիս է, չեն ապահովում, իրենք էստեղ բժիշկ չունեն, երեք ինչ որ մեկն էլ գրում է, որ ինքը առողջ է։ Հիմա ես իմ տեսածին հավատամ, այն փաստաթղթերին հավատամ, 10 օր, շուրջ 10 օր Արմենիա բժշկական կենտրոնի տրված փաստաթղթին հավատամ, թե իրենց ասածին հավատամ։ Ես կարծում եմ պատվերի հիման վրա, ամեն ինչ, ցանկացած հարց, զանգահարում են ինչ որ վերևները, չգիտեմ ում հետ են ճշտում, նոր որոշում են կայացնում։ Այսինքն ցանկացած հարց, որը օրենքով է նախատեսված, նրանք ճշտում են եւ ոչ թե օրենքն է իրենց թույլ տալիս դա լուծել, այլ ինչ որ անձինք։